Երբևէ քեզ հետ պատահե՞լ է, դու դուրս ես գալիս տնից ու քայլում ես, արդեն ճանապարհին ես, և հանկարծ մեկ միտք. իսկ դուռը փակեցի, հարթուկն անջատեցի։ Սկզբում թվում է, թե պատահական է, բայց հետո այդ միտքը սկսվում է կրկնվել։ Կրկին ու կրկին, ու նորից, ու էլի։ Եվ օրդ սկսվում է անհանգիստ։ Սա կոչվում է կպչուն միտք, երբ ուղեղդ փորձում է քեզ պաշտպանել, բայց իրականում սկսում ես ինքդ քեզ կասկածել։ Բայց կա մի շատ պարզ, բայց արդյունավետ քայլ։ Հաջորդ անգամ, երբ դուռը փակես, մեկ վայրկյան կանգ առ։ Նայիր դռանը ու բարձրաձայն ասա. «Ես դուռը փակեցի»։ Այդ պահին դու գիտակցաբար ամրագրում ես գործողությունը։ Ուղեղդ ստանում է հստակ ազդակ՝ դա արդեն արված է, և միտքը այլևս չի ունենում հին ուժ։ Քո միտքը կարող է երբեմն կասկածել քեզ, բայց դու կարող ես միշտ վստահել քեզ։